Հունարոմեական ոչ իմ շամարտի Հայաստանի հավաքականի անդամները բացառությամբ Եվրոպայի հնգակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանի կեսգիշերին ժամանեցին հայրենիք։ Արթուրը Հայաստան կժամանի վաղը երեկոյան։ Հայ-ըմբիշտների օդանավակայանում դիմավորեցին լրագրողներ, մեծ թվով մարզասերներ ու շամարտի ֆեդերացիայի ներկայացուցիչներ։ Հունարոմեական ոչ իմ շամարտի ավարտված առաջնությունում Հայաստանն ընդհանուր առմամբ նվաճեց 4 մեդալ, 2 ոսկե և 2 բրոնզե։ Եվրոպայում լավագույնի կոչումը հաստատեցին 60 կիլոգրամ քաշային Գևոր Ղարիբյանն ու 97 կիլոգրամ քաշային Արթուր Ալեքսանյանը, իսկ բրոնզե մեդալակիր դարձան 67 կիլոգրամ քաշային Կարեն Ասլանյանն ու 77 կիլոգրամ քաշային Կարապետ Չալյանը։ Օդանավակայանում առաջնությունից իր տպավորություններով կիսվեց Եվրոպայի նորընտրած չեմպիոն 26-ամյա Գևոր Ղարիբյանը։ Ամենաբարձր եզրափակիչն էր, շատ կարևոր էր, շատ վարտականացնող եզրափակիչը Թուրքին Միշի հետ վարդ դեմար ստացվեց, բայց կարողացա ճիշտ տակտիկայով մարզիչների հետ ճիշտ տակտիկայով մոտիկացանք այդ դեմարցի և հաղթանակի հասա։ Գևորգին իր կարիերայում շատ են խանգարել վնասվածները, բայց ըմբիշտ իրեն արդեն լավ է զգում ու պատրաստ է նոր մարտահրավերների։ 4 տարի է գոտեմարտում Եվրոպա աշխարհներելի ես եմ մասնակցել մի քանի անգամ մեծ ասակների մեջ և ինչ-որ մի բան պակասում էր միշտ, հաղթում էի բոլորին, վերջի վայրկյաններին պարտվում էի, հոգեբանական ուշքանդիր ունեի վիրահատություններից հետո չէի կարող ձեր ասած հավատքը չկար իմ մեջ հաղթանակի, բայց այս անգամ շատ լավ էի տրամադրված, շատ հաղթանակի ցանկությունը շատ մեծ էր։ Եզրափակչում Գևորգը կրկնակի մոտիվացիայով էր գոտեմարտում։ Միանշանակ սահակի հետ խոսել եմ, մարզիչների հետ խոսել եմ, նայել եմ իր գոտեմարտերը, որովհետև եզրափակիչ, որ մտել ենք, մյուս օրն էր մեր եզրափակիչ գոտեմարտերը, նայել եմ, ուսումնասիրել ենք մարզիչների հետ, ամեն ինչ նորմալ պլանավորել ենք և ամեն ինչ նորմալ ընթացավ։ 77 կիլոգրամ քաշային Կարապետ Չալյանին հերթական անգամ ինչ-որ բան խանգարեց եզրափակիչ դուրս գալու համար։ Անցկացրել եմ 5 գոտեմարտ, որից 4-ը հաղթանակ եմ տարել, մեկը պարտություն եմ տարել, երևի շատ ցանկություն էր հաղթելու, դրա համար պարտվեցի, կաշխատեմ հիմնասեխալներս ուղեմ, որպեսի հաջորդ մրցումները ավելի լավ մասնակցեմ և ոսկե մեդալը հաղթեմ։ Հմշամարտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արայիկ Բաղդադյանը գոհ է ամբիշների արդյունքներից, բայց կային անակնկալներ, և հաճելի, և տհաճ։ Ընդհանուր մասնակցությունը կարող եմ ասեմ լավ էր, բոլորս էլ լավ տեղակենք, ունենք 2 ոսկի, 2 բրոնզ, շատ ուրախացրեց և Արթուր Ալեքսանյանի ոսկե մեդալը, որ Եվրոպայի սա 5-րդ ոսկին էր, և Գևորգ Ղարիբյանը, որ առաջ անգամ մեծ ասակների մեջ մեդալ նվաճեց և լուրջ մեդալ, ոսկի մեդալ, շատ ուրախացնող են, և Կարեն Ասլանյանն էլ արդեն կարող եմ նշել, որ 3-րդ տարին անմեջ մեր խոստումնալից մարզիկներից մեկ Կարեն Ասլանյանն արդեն գրավեց 3-րդ անգամ Եվրոպայում 3-րդ տեղը։ Ամբողջ մարզից ես իրոք մեծ սպասելիքներ մեր խոստումնալից մարզիկներից մեկն է պարտվեց։ Հիշեցնենք, որ առաջնությունը օլիմպիական վարկանիշային չէր, բայց առջևում 2 օլիմպիական վարկանիշային մրցաշարք կա, որտեղ պետք է ունեցած 2 ուղեգրին ավելացնել ևս մի քանիսը։ Արմեն Ղարամյան, Հակոբ Թումանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։